Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Զենքի ազատականացման հետևողական քայլերի համար, ինչպես նաև Զենք ստանալուն վերաբերվող բոլոր մտահոգիչ հարցերը այս բարձր ամբիոնից քննարկելու, օրենսդրական նախաձեռնություններով հանդես գալու և շարունակաբար այս գործընթացը լավարկելու համար. Ինչու է այսքան կարևոր այս հարցը, որովհետև գիտեք, որ մեր հասարակությունը շատ երկակի է ընդունում Զենքի նկատմամբ եղած բոլոր հարցերը, հաշվի առնելով թե հասարակության անվտանգության հարցը, թե որոշ մշակութային առանձնահատկությունները և թե Հայաստանի անվտանգային վիճակը։ Ես ուզում եմ, որ մենք փոքրինչ ավելի հանգստորեն վերաբերվենք այս հարցին և ուզում եմ ասել, թե այն քայլերը, որոնք որ ձեռնարկվում են, ինչին են միտված։ Ըստ էության քայլերը միտված են նրան, որ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են Զենք ունենալ և Զենք կրել, ունենան հեշտ հնարավորություն դրա համար, սակայն պետությունը մյուս կողմից ունենա բավարար գործիքակազմ, նրանց Զենքի վերաբերվող գիտելիքները, ինչպես նաև ունակությունները հոգեբանական Զենք կրելու վերաբերյալ, ամբողջականապես ռիսկերը հասցեագրելու համար։ Եվ այս բոլոր նախաձեռնությունները դրան են միտված, այսինքն մենք ցանկանում ենք, որպեսզի յուրաքանչյուր ոք, ով ունակ է կրել Զենք, իմանա պրոֆեսիոնալ տիրապետի Զենքին և կարողանա հեշտ հասանելիություն ունենա, թե գնելուն, թե գործածելուն, թե անընդհատ և պարբերաբար գնալուն և փորձարկելու իր գիտելիքները։ Սրանով կարծում եմ մենք համապարփակ լուծում կտանք բոլոր այն մարտահրավերներին, որոնք առկա են, և ևս մեկ անգամ ուզում եմ կոչ անել մասնավոր ներդրողներին Հայաստանում քաղաքացիական հրաձգարաններ բարձր միջազգային պրոֆեսիոնալ մակարդակի հիմնելու վերաբերյալ և քաջալերել նրանց այս հարցում։ Այստեղ բավականին մեծ դաշտ է բացում ներդրումների, ես ուզում եմ, որպեսզի մենք Հայաստանում հասանելի ենթակառուցվածքներ ունենանք քաղաքացիների համար իրենց ունակությունները զարգացնելու հրաձգության մեջ։ Շնորհակալություն։